Շնորհակալություն։ Քննարկում ենք դրական ինքնակառավարման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին նորինքի նախագիծը, եւ ես համաձայն եմ պարոն Հարությունյանի հետ, որ այո, ես էլ նկատեցի, որ բազմաթիվ տեղերում շատ մեծ աշխատանք ունենք կատարելու, մանրամասն կանդրադառնանք, բայց ես մտածեցի ամբյունին որպեսզի մի պարզաբանում մտցնեմ մեր հարց ու պատասխանի հետ կապված։ Ուրեմն օրեր առաջ ես նկատեցի, որ Վանաձորի հետ կապված կար մի հարցազրույց, որտեղ ասվում էր, որ մենք դեռ երկար ժամանակ ունենք Վանաձորում եւ կարող ենք մինչեւ մայիս նիստեր չանել։ Եվ նաեւ երբ որ ես ձեզ հարց տվեցի, պարոն Տերտերյան, էլի նույն միտքը ընչեց, որ դեռ երկար ժամանակ կա, դեռ մինչեւ մայիս ես ուզում էի հասկանալ, թե եւ 6 ամիս, անգամ եթե 6 ամսվա պարագայում, հա, ես չգիտեմ այդ հաշվարկը ոնց է կատարել։ Ես այստեղ մի կարևոր պարզաբանում պետք է անեմ։ Ուրեմն դուք բերել եք տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ եւ նաեւ գործող տեղական ինքնակառավարման մասին օրենքը նույնպես ասում է, որ նստաշրջանի ընթացքում յուրաքանչյուր ամիս հրավիրվում է ավականու առնվազն 1 նիստ։ Եվ սա խոսքը գնում է Գյումրիի եւ Վանաձորի համայնքներում տեղական ինքնակառավարման առանձնատկությունների մասին օրենքի օրենքով սահմանված նորմի մասին է խոսքը գնում։ Այսինքն տեղական ինքնակառավարման մասին այն օրենքը, որին որ դուք ցիտում եք եւ որի հետ կապված որ Վանաձորում կամ այստեղ մարդիկ հաշվարկներ են արել, այդ հաշվարկները իրականությանը չեն համապատասխանում։ Ես պետք է ասեմ, որ մեր հաշվարկը հետեւյալ նորմի վրա է հիմնված։ Ուրեմն տեղական ինքնակառավարման առանձնատկությունները Գյումրի եւ Վանաձոր համայնքներում հոդված 69-ը ասվում է, որ հերթական նստաշրջանի ընթացքում ավականու նիստերը 3 ամսից ավելի, եթե չեն գումարվում, ավականու լիազորությունները վաղաժամկետ դադարում են։ Ահա, կարող է դադարել, հա։ Հիմքը դա է, այսինքն 6 ամսվա հաշվարկ չկա։ Կարող է։ Ինչ անշանկում կարող են։ Հենց լրացավ այդ օրը, պարոն Շահամազանով։ Մենք դիմելու ենք կառավարությանը, հա, մենք դիմելու ենք կառավարությանը, ասելու ենք դադարեցրեք, որովհետև չեն կարողանում նիստեր գումարել։ Հիմա մենք սպասում ենք այդ օրվա լրանալուն։ Այդ օրը մեր հաշվարկներով լրանում է հունվար ամսին։ Եվ ուղղակի պարոն Տերտերյան, դուք էստեղից որ ասում եք, կա սխալ մեսիջ ստանան մարդիկ, մտածելով, որ իրենք մինչև մայիս ժամանակ, իրենք չունեն ժամանակ։ Ժամանակը հոսում է, եւ հունվարին այդ ժամանակը լրանում է։ Ես ասում եմ պաշտոնապես, նաեւ մեր կուսակցության անունից, որ մենք երբ որ ժամանակը լրացավ, պաշտոնապես դիմելու ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ խնդրելու ենք, որ կիրառի օրենքի 69-րդ հոդվածը։ Ինչու՞, որովհետեւ կրկնում եմ հետեւյալ միտքը։ Հայաստանում ընդհանրապես տեղական ինքնակառավարման հետ կապված կա շատ լուրջ չիլաշփոթ։ Մենք ունենք երկու տեսակի տեղական ինքնակառավարում։ Առաջին դեպքում համայնքի ղեկավարները ընտրվում են ուղղակի ավականին, հա, եւ երկրորդ դեպքում դա Երևանի օրինակն է, որը որ փորձ արվեց կիրառել Գյումրիում եւ Վանաձորում, բայց պետք է ասեմ, որ Երևանը պետք չէ համեմատել Գյումրիի եւ Վանաձորի հետ, որովհետեւ Երևանի պարագայում քաղաքապետը նաեւ մարզպետի լիազորությունները իրականացնում։ Ըստ էության նաեւ դա մարզպետ է մեծ հաշվում։ Բայց եւ նաեւ օրենքում այնտեղ տարբերություններ կան։ Վարչական շրջանների ղեկավարներ, բան որ քաղաքապետը լիազորություններ ունի, Գյումրիի եւ Վանաձորի քաղաքապետը նման լիազորություններ չունի։ Դա մար համեմատելու տեսանկյունից ես դրանք չեմ համեմատում։ Բայց եկեք նայենք հետեւյալ կերպ։ Գյումրիում եւ Վանաձորում, Երևանում նույնպես ներդրվել համամասնական ընտրակարգ։ Քաղաքական ուժերի մրցակցային ինչ-որ հնարավորություններով ձևավորել տեղական պարլամենտը եւ նշանակել, ընտրել քաղաքապետին։ Հիմա շատ պարզ է, ես ասում եմ, չկա ուժ, որը ունի մեծամասնություն, սա փաստ է, այս փաստը արձանագրված փաստ է, դա արձանագրվել է ընտրությունների արդյունքներով։ Հիմա մի ուժ ընտրել է իր համար քաղաքապետ, եւ այդ քաղաքապետը չի կարողանում նիստեր գումարել, ինչու, որովհետեւ չունի մեծամասնություն։ Ոնց է ընտրել, այդ պատմությունը բոլորը գիտեն, այլ դրան չեմ ուզում անդրադառնալ։ Հիմա քանի որ չի կարողանում նիստեր գումարել, բայց բոլորը իրար շատ հարգում սիրում են այնտեղ, հետեւաբար պետք է ինքը հրաժարական տա։ Այո, պետք է հրաժարական տա, որ մարդիկ նորմալ ընտրություն կատարեն եւ ընտրեն։ Եթե հրաժարական չի տալիս, պլան B-ն հետեւյալն է, որ հունվարին ավականու ժամկետը կրճատվում է կառավարության կողմից եւ նշանակում է նոր ընտրություններ, մինչեւ խորհրդարանական ընտրությունները։ Հիմա հանրապետական կուսակցությունը ունի այդ տարբերակները, կամ հրաժարական է տալիս, նոր ընտրություններ են կազմակերպում նորմալ հանգիստ, բոլորս գնում ենք կանգնում ենք թող ընտրեն ու մոր կընտրեն, կամ ձգում եք այնքան, մինչեւ որ ավականու ժամկետը կրճատվում է։
կառավարության կողմից։ Եվ պետք չի ասել, որ 6 ամիս ժամանակ կա բան այնտեղ, հանգիստ ձեզ համար բան արեք, ում որ խոսք եք տվել, որ գործի ընդունեք, այս ընթացքում, թող աշխատեն։ Կամ մի կողմից ինտերվյուներ տվեք, ասեք բանա, քաղաքի զարգացումն է տուժվում, բայց գիտեք խայտառակ վիճակաբան, մյուս կողմից ինտերվյուներ տվեք, ասեք մենք ինչ պրոբլեմ ունենք, ամենք ինչ խնդիր ունենք, մենք նորմալ, ամեն ինչ նորմալ է, ամեն բան նոր, դեռ ամեն բան նորմալ է, մեզանից ինչ եք ուզում։ Ու ամեն բան նորմալ է, ինչ եք ուզում այն մյուս ուժերից։ Ակնհայտ է, չէ՞, որ նորմալ չի, երբ որ չկա մեծամասնություն, բայց կա բան, քաղաքապետ։ Եվ մենք խորհրդարանական պետության դառնալու ճանապարհին այս ձևի պրոբլեմ ունենք։ Սա շատ վատ նախադեպ է։ Այս վատ նախադեպը չի բացառվում, որ այս դալիճում կիրառվելու է մի տարի կամ մի երկու տարի հետո։ Հիմա եկեք թույլ չտանք, որ այս նախադեպը հիմնավորվի։ Սրանում է պրոբլեմը նաև։ Ես սրա համար էի ամբիոնին մոտեցել։ Տեղական ինքնակառավարման հետ կապված ես կարծում եմ, որ հնարավորինս պետք է տեղական ինքնակառավարման մարմիններին տալ ազատություն, տալ հնարավորություններ, որ նրանք կայանան իրապես, որովհետև Հայաստանում ես ասում եմ, տեղական ինքնակառավարումը այդպես էլ մենք չկարողացանք կայացնել, ինչ վերաբերում է խոշորացման մեր բարեփոխմանը, եթե կարելի է դա բարեփոխում կոչել, ապա էլի մենք լավագույն գաղափարը այնպես օգտագործեցինք եւ կիրառեցինք, որ այդ գաղափարն էլ հիմա փչացավ։ Մարդիկ այդ համայնքներում ասում են, եթե մեր կարծիքը հաշվի չէիք առնելու, ինչի՞ համար հանրաքվե արեցիք։ Չէ, հանրաքվեից առաջ այս մարդկանց չենք չգնացին, չէ՞, մարդիկ բացատրեն ասեն, այդ հանրաքվեն, բանա, խորհրդատվական բնույթի է, մենք կարանք անգամ եթե դուք բոլորով գնաք դեմք վարկեք, էլի համայնքները խոշորացնենք իրար միացնենք։ Եվ ընտրական ինստիտուտի նկատմամբ մարդկանց մոտ բանա, վստահություն է նվազել այդ հանրաքվեից հետո։ Հիմա ինչի՞ համ արեցինք, եթե չենք հաշվի առնելու նրանց կարծիքը։ Ավելին, պրոբլեմը առաջացել, որ համայնք կա որտեղից որ չի ինտերվել ավականու անդամ։ Ես երբ որ այստեղ ասում եմ, որ պետք է այնպես բաշեն, որ ներկայացուցիչներ լինեն ամեն տարածքից, որ այդ տարածքի ձայնը լսելի դարձնի այդ մարմնում, դրան էլ չհասանք։ Այսինքն կար լավ գաղափար, որը վատ կիրառվեց եւ գաղափարը փչացավ։ Հիմա խոշորացմանը կողմենք, ինչպես ասում է պարոն վարչապետը, այո, կողմենք, լավ է այն իրականացվել, բնականաբար ոչ, գաղափարը փչացել է, այո, բայց հիմա ինչա պետք անել, կարծում եմ պետք է գնալ եւ սկսել նորից խոշորացումը եւ նորմալ մարդկանց հետ աշխատանք տանել եւ այնպես անել, որ յուրաքանչյուր բնակավայր, որ դառնում է մեկ համայնքի մաս, ունենա հնարավորություն իր ձայնը լսելի դարձնելու այդ ավականու կազմում։ Եվ ոչ թե հիմա ոնց որ օրինակ Աթան գյուղի ձայնը լսելի չէ, օրինակ Թումանյան համայնքում, որովհետեւ այնտեղից ավականի չի ընտրվել։ Շնորհակալություն։